Պետրոս, Ժաննայի հետ կռվել ես դու։ Սև կատու է անցել ձեր մեջ։ Արա դրա անունն չես ամեն անգամ տալի խայտառականում։ Դու ամեն անգամ, ասենք, դրա անունը, ստե Ժաննայի անունը տալու, կրթության նախարարի անուն տալու տեղեր, որ դու տվիր։ Հիմա ասենք տվիր, որ նորից հիշենք, որ մենակ քո կնիկը, մենակ դեկտեմբեր ամսին ստացել է 7 միլիոն դրամ պարգևավճար էլ աշխատավարձ պարգևա։ Արա դրան ամեն անգամ ինչ ես դրան անունը դու տալի, որ մենք հիշենք, որ նա վարչապետի հետ դպրոցների զուգարաններ, պարգևավճարներ, Մեսրոպ Մաշտոցին այբբենարանից հանել, փառքի անկյունները, դպրոցները, ամեն անգամ այդ աղջկան դու տեղին անտեղին ինչ ես դրա անունը բերում, գցում, պրոբլեմ ունես դու դրա հետ, Պետրոս։ Հա? Պրոբլեմ ունես, ուզում ես վրիցը ցրես, չես իմանում ոնց անես, ոնց տանես գլուխն ուտես այդ աղջկա։ Կարող է ինչ-որ թազա բաներ հայտնվե քո բանում, հա? Ջահել տարիները տես հիշե։ Այ Պետրոս, Պետրոս։